Ազգային ժողովի մեծարգոփող նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացված օրենսդրական նախագծերի փաթեթով հարկային քաղաքականության մի շարք ուղղություններով փոփոխություններ եւ լրացումներ են առաջարկվում։ Առաջին ուղղության շրջանակներում առաջարկվում է ընդլայնել ակցիզային հարկով հարկման ենթակա ապրանքների շրջանակը եւ դրանում ընդգրկել նոր տեխնոլոգիական լուծմամբ գործարկվող սխախոտի արտադրանքը, որը շահագործվում է նիկոտին պարունակող եւ կամ այլ հավելումներ պարունակող հեղուկներով։ Այս ապրանքատեսակի հարկումը հիմնավորվում է միջազգային փորձով, այնպիսի երկրներ, ինչպիսիք են Եվրասիական տնտեսական միության անդամ երկրները, Մերձբալթյան երկրները, այնպիսի եվրոպական երկրներ, ինչպիսիք են Գերմանիան, Իտալիան, Պորտուգալիան, վաղուց հարկում են այս ապրանքը ակցիզային հարկով եւ այս քաղաքականությունը հիմնավորվում ու բացատրվում է նրանով, որ փորձագիտական գնահատումներով այն նույնպես վնասակար է առողջությանը եւ նաեւ մոտիկ փոխարինիչ է ծխախոտի արտադրանքին։ Եվ եթե ծխախոտի արտադրանքի մի տեսակը հարկում է ակցիզային հարկով, մյուսը ոչ, այստեղ առաջանում են եւ պետական բյուջեի հարկային եկամուտների կորուստներ ունենալու ռիսկեր եւ անհավասար իրադրություն։ Քաղաքականության երկրորդ ուղղությունը նորից վերաբերում է ակցիզային հարկին, այս անգամ առաջարկվում է համադրելի ապրանքների համար դուրիքաչափերը ճշգրտել եւ ունենալ նույնանման դուրիքաչափեր, մասնավորապես խոսքը սիդրի մասին է։ Գործարար շրջանակներից եկած առաջարկություն ունենք, ըստ որի առաջարկվում է սիդրի համար նախատեսված ակցիզային հարկի դուրիքաչափը 270 դրամից 1 լիտրի հաշվով նվազեցնել եւ հավասարեցնել պտղային եւ հատապտղային գինիների համար նախատեսված 150 դրամ դրույքաչափին եւ ակնկալվում է այս համատեքստում հավասար հարկային միջավայր ունենալու պարագայում զարկ տալ նաեւ սիդրի համար հումք հանդիսացող գյուղատնտեսական ապրանքների արտադրությանը։ Հաջորդ ուղությունը վերաբերում է նոր զարգացող գործարարության մի ուղությանը եւ դրա համար կանխատեսելի հարկային միջավայր ձևավորելուն, կրկին գործարար շրջանակներից ստացված առաջարկությամբ է այս գաղափարը ձևավորվել, էությունը կայանում է նրանում։ Հայաստանում ձևավորվում ու զարգանում են կազմակերպություններ, որոնք արտերկրում սկսվող եւ արտերկրում ավարտվող տրանսպորտային, տվյալ դեպքում բեռնափոխադրման ծառայությունների միջնորդություն են կազմակերպում հեռավար տեխնոլոգիաների միջոցով եւ հարկային օրենսդրությամբ բավարար չափով կարգավորված չէ այդ ծառայությունների ավելացված արժեքի հարկով հարկման կանոնների շրջանակը։ Եվ հաշվի առնելով, որ նմանատիպ կարգավորում ունենք Հայաստանում սկսվող եւ արտերկրում ավարտվող կամ արտերկրում սկսվող եւ Հայաստանում ավարտվող տրանսպորտային ծառայությունների համար, այն իմաստով, որ ըստ կարգավորման նշված է, որ այս ծառայությունների միջնորդությունը նույնպես համարվում է տրանսպորտային ծառայություն, և հարկվում է մի դեպքում զրոյական դրույքաչափով, իսկ այս առաջարկվող դեպքում ըստ էության նախատեսվում է այդ ծառայությունների մատուցումը չդիտարկել ավելացված արժեքի հարկով հարկման օբյեկտ, որովհետև հիմնական ծառայությունը սկսվում և ավարտվում է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Եվ ևս երկու ուղղությամբ առաջարկվում է հստակեցնել հարկային և մաքսային արտոնությունների կիրառելիության հետ կապված հարցեր։ Խոսքը առաջին դեպքում վերաբերում է գյուղատնտեսության մեջ որպես կրկին նոր տեխնոլոգիական լուծում բույսերի աճեցման նպատակով օգտագործվող կոկոսի մարաթելի սուբստրատին։ Այստեղ հարցեությունը կայանում է նրանում, որ մենք որպես Եվրասիական տնտեսական միության անդամ երկիր մեր արտաքին տնտեսական գործունեության շրջանակներում ապրանքների դասակարգում իրականացնում ենք միասնականացված դասակարգմամբ և վերջին շրջանում այդ դասակարգումը վերանայվել է, իդեպ սա պարբերաբար կատարվող գործընթաց է, իսկ մեր օրենսդրությամբ այդ արտոնությունը նկարագրված է կոնկրետ դասակարգչի համար, որպեսզի արտոնության շարունակականությունը կարողանանք ապահովել, նախատեսվում է այդ դասակարգիչը վերանայել և համապատասխանեցնել Եվրասիական տնտեսական միությունում կիրառվող դասակարգչին։ Եվ քաղաքականության վերջին ուղղությունը ըստ էության վերաբերում է թռչող սարքերին, թռչող ապարատներին և դրանց պահեստամասերին։ Այստեղ նույնպես ունենք խնդրահարույց իրավիճակ կարգավորումներում և հստակ չէ այդուհանդերձ արտոնության կիրառությունը սահմանափակված է եղել 2020 թվականի հունվարի 1-ով, թե ոչ, բայց հայտարված քաղաքականությունը ենթադրում է, որ արտոնությունը պետք է լինի շարունակական, և այս պարագայում առաջարկում է այդ հստակեցումը կատարել, որտեղ խոսքը բարձր տեխնոլոգիական ապրանքների մասին է, որոնք նաև Հայաստանի Հանրապետությունում չեն արտադրվում։